բարև տղեկ։ Բարև։ Գյորգի, ես քեզ հերվից ճանաչեցի, եղբայր։ Հերվից հերու աչք եմ էլի ցակում։ Ուրեմն, քանի որ դուք այսօր սենց հետաքրքիր համազգեստով եք, այո, ուզում եմ ձեզ հրավիրեմ Երևանում ամենալավ արաբիկա հուկա կենտրոն։ Չնի Տերյան 3 հասցե։ Տերյան 3 հասցե։ Տերյան 3 հասցե։ Քանի որ դուք այնտեղ եղել եք, ուզում եմ մի անգամ էլ իմ կողմից երկուսի հրավիրեմ այնտեղ։ Ինչա՞ չգնան։ Գնանք, գնացինք, ողունենք, ինչ ողունենք։ Դաշեն կանանք հենց հիմա քեզ մի հատ մեր մոտ Եվրոյով, հա։ Եվրոյով։ Եվրոյի կողմից ես։ Մի խոսքով էսի։ Դառնում ես մեզ լավ տեղ։ Էսի առանձին։ Կարևորը ճաշակով տեղ։ Դե գնացինք։ Ամենաճաշակով տեղնա Երևանում։ Գնացինք, գնացինք։ Գնացինք։ جمعت ماجب ومكتوب في الصوب عذاب جمعت ماجب يا عيني جمعت ماجب جمعت ماجب ومكتوب في الصوب عذاب يا عيني جمعت كفي وديما يا عيني واري بعد شافة ما تحني فيه وسدي باب ومجا في عدي جمعك ما جاب يا عيني دمعك ما